Շարունակում են նկարահանումները Ինդիո քաղաքում Գարիկի մոտ եւ այսօր նորից մտովիկը տեղափոխվենք 70-ականներ։ Անգերազանցելի հանգիստ բնության գրկում Ինդիո քաղաքում բոլոր հարմարություններով։ Գարիկի մոտ, ձեզ արժանի հանգիստ։ Այսօր նորից կանդրադառնամ մի երգի, որը գրվել է 1973 թվականին։ Որքան էլ ժամանակներն ու մոդան փոխվեն, միևնույնն է լավ երգերը արդիականությունը երբեք չեն կորցնում։ Այսօրվա հաղորդման հերոսը միշտ է եղել արտիստների ուշադրության կենտրոնում։ Այլազգի որոշ կատարողներ ժամանակին լկտիաբար օգտագործել են կրկներքը առանց հեղինակի անունը նշելու, իսկ մերոնք հաճույքով այն օգտագործում են տարբեր ժանրերում անգամ այսօր։ Այսօր խոսելու եմ Կոնստանտին Օրբելյանի երգերից երկուսի մասին։ Սկսենք «Գալիս ես» երգից։ Գալիս ես, գալիս ես դու ինձ օր, մահիս ես, մահիս ես արևոր։ Գալիս ես դու ինձ օր, իմ կյանքի ահառավոր։ Գալիս ես դու ինձ օր, մահիս ես արևոր։ Գալիս ես դու ինձ օր, իմ կյանքի ահառավոր։ Գաղափարը նորից անդրադառնալու այս երգին առաջացավ, երբ համացանցում պատահականորեն գտա Գյորգի Մինասյանի ձայնագրությունը։ Զարմանալիորեն խորհրդային ժամանակաշրջանի ամենահայտնի կատարողի այս երգի տեսագրությունը համացանցում չկար։ Եվ սա իսկական ռարիտետ է, քանի որ կադրերը Բելլա Դարփինյանի 1999 թվականի Լոս Անջելոսյան համերգից է։ Դահլիճում ներկա էր նաև երգի հեղինակ Կոնստանտին Օրբելյանը։ Գալիս ես երգի տողերի հեղինակը Լյուդվիգ Դուրյանն է։ Դրամատրություն ստեղծող այս երգի համար մենք պարտական ենք Բեյրութը հայերին։ Գյորգի Մինասյանը մայեստրո Կոնստանտին Օրբելյանի երգերի լավագույն մեկնաբաններից է։ Նրանք ունեն համագործակցության ահռելի հսկայական փորձ, ինչպես նաև շրջագայության։ Օրբելյանի նվագախումբը սպասված էր ամբողջ աշխարհում, եւ ահա, երբ հերթը հասնում է Բեյրութին, Գյորգի Մինասյանը խնդրում է Օրբելյանին գրել դրամատրություն ստեղծող մի հիթ։ Այնպիսի մի երգ, որն անմիջապես կգրավի Բեյրութի հայերի ուշադրությունը։ Այդ ժամանակ Օրբելյանը հյուրախաղերով Բուլղարիայում էր, եւ քաղաքից քաղաք ուղևորվելիս հենց մեքենայում նա հանում է իր նոթատետրը եւ սկսում գրել երգը։ Հայաստան վերադառնալուն պես սկսում են փորձերը, եւ արդեն Բեյրութում, որտեղ բնակվում են շատ հայեր, կայանում է «Գալիս ես» երգի պրեմերան եւ ունենում շլացուցիչ հաջողություն։ Փայլում ես ուն ասում, ինձ հայրում ես ուն գետաղով, ասում ես ասում ես երազում, ու ես կնչում ծիծաղով, երկայում ես մայում ես բոլույսով, լուսավաս ես կարնան լուսավատ, ես ապրում եմ կոկարոտով խոհույսով, խաչկերով եմ գերված, բոլորան! Գալիս ես դու ինձ օր, մայիս ես արևոտ, երկեք, գալիս ես դու ինձ օր, իմ կյանքի հարավոր, գալիս ես դու ինձ օր, մայիս ես արևոտ, գալիս ես դու ինձ օր, իմ կյանքի հարավոր, օյա Շատացնում ես նազերը, քո աչկերում մարևնե շողում, բարան, ունայում ես ու շոյում ես մազերը, ահ դյուրի պես ծիծաղում, եշի գիտեմ թե որտեղից դու եկար, կանաչ կարնան ծիծերնակի պես, ոչ է քայեր եմ սրտի մեջ ծերը չի քար, հիմա սիրո ծով եմ ես, բարան, Գալիս ես գաբարե, չեմ տեսնում որ բարե։ Գալիս ես մայիս ես արևոտ, գալիս ես դու ինձ օր, իմ կյանքի հարավոտ։ Գալիս ես դու ինձ օր, մայիս ես արևոտ։
ես գալիս ես դու ինձ մոտ իմ կյանքի հարավոր Գալիս ես երկը հնչել է տարբեր լեզուներով։ Մինչև օրս երկին անդրադառնում են աշխարհի ամենատարբեր երգիչներ։ Երկը թողարկվել է 1973 թվականին փոքրիկ ձայնասկավառակի տեսքով Մելոդիա համանյութենական ձայնագրման ստուդիայում 3 այլ երգերի հետ։ Ունեցել է այնպիսի հաջողություն, որ տարբեր թվականներին այն վերաթողարկվել է, բայց արդեն այլ ալբոմներում եւ ժողովածուներում։ Իսկ 1978 թվականին նույն Գյորգի Մինասյանի կատարմամբ երգը հնչել է ռուսերեն եւ թողարկվել մեծ ձայնապանակով Ուրարտու անսամբլի հետ։ Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչեւ 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճի ափին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777 77 11 կամ այցելեք garikimot.com Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Կոնստանտին Օրբելյանի մեկ այլ հայտնի երգերից է Արևիկը, որը տեղ է գտել անգամ տարվա երգը համամյութենական փառատոնում 1984 թվականին։ Գյորգի Մինասյանը հայկական երգարվեստում ամենահայտնի էստրադային երգիչներից էր։ Նա հաջողությամբ կատարում էր թե էստրադային երգեր, որոնք գրվում էին հատուկ նրա համար, եւ թե ժողովրդական երգեր էստրադային մշակումներով։ Խորհրդային տարիների ամենահայտնի պեսնյագոդը երաժշտական փառատոնի կազմակերպիչները Գյորգի Մինասյանին մասնակցության հայտ են ուղարկում։ Փառատոնը չէր սահմանափակվում միայն տարվա լավագույն երգերով։
ամեն անգամ մասնակցության հրավեր էին ստանում խորհրդային միության տարբեր երկրների վառ անհատականություններ։ Գյորգի Մինասյանն առանց երկմտելու համաձայնում է մասնակցել փառատոնին։ Նա դիմում է Կոնստանտին Օրբելյանին նոր երկ գրելու առաջարկով։ Շատ արագ ծնվում է Արևիկը, ունենում է մեծ հաջողություն։ Луч к тебе прикоснется, и глаза в тот же миг, словно два ясных солнца, Арвик, Арвик, словно два ясных солнца, Арвик, Арвик. Երևանում անցկացվող կառավարական համերգներից մեկի ժամանակ էլ կայանում է երգի պրեմիերան։ Դահլիճում նստած Կարեն Դեմիրճյանն անձամբ շնորհակալություն է հայտնում մեծանուն կոմպոզիտորին գեղեցիկ այս երգի համար։ Բարի գալուստ Ինդիո քաղաք Գարիկի մոտ։ Շքեղ առանձնատներից այս մեկը նախատեսված է մինչև 17 հոգու համար։ Նրբաճաշակ դիզայնով 5 աստղանի այս առանձնատան առաջին հարկում են հյուրասենյակը, ընտանեկան ջերմություն ստեղծող բուխարիով, ճաշասեղանով և աթոռներով, խոհանոցը, անհրաժեշտ սպասքով, կենցաղային ժամանակակից բոլոր սարքավորումներով և լույսերով և առաջին ննջասենյակը։ 4 այլ ննջասենյակները գտնվում են երկրորդ հարկում, ներառյալ master bedroom-ը։ Լոգասենյակները նորավոճ են, հագեցած անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Հատուկ երեխաների համար հատկացված է խաղային գոտի։ Դեսկ առանձնատան բակում ձեր տրամադրության տակ են ամառային խոհանոցն իր մանղալներով, հարմարավետ սեղանով և աթոռներով, լողավազանը ջագուզիով և կրակներով, արևապաշտպան հովանոցներով և շիզլոնգներով։ Երեխաների համար նախատեսված ակտիվ խաղերը, այդ թվում ջրային, առավել արդյունավետ և առողջարար են դարձնում նրանց ժամանցը։ Գեղեցիկ և հարմարավետ այս առանձնատան մոտակայքում են լավագույն աուտլետներն ու կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն ու միայն Գարիկի մոտ։ Տեղերն ամրագրեք նախապես։ Արևիկը մշտապես հնչել է Օրբելյանի հյուրախաղերի ժամանակ։ Երկի առաջին կատարող Գյորգի Մինասյանը միշտ չէ, որ կարողացել է մասնակցել նվագախմբի համերգներին, այդ իսկ պատճառով երգը վստահվել է նաև նվագախմբում աշխատող այլ կատարողների, այդ թվում նաև Ստանիսլավ Պետրոսյանին։ Երկի բառերի հեղինակը Լյուդվիգ Դուրյանն է։ Արևիկը հնչել է թե հայերեն և թե ռուսերեն։ Թողարկվել է նախ սինգլով 1983 թվականին, ապա Գյորգի Մինասյանի «Մոռացում չկա» երկմասանի ձայնասկավառակով։ Դե ինչ բարեկամներ, այսօր այսքանը։ Հատուկ երգերի շրջանակում ես պարբերաբար կանդրադառնամ հայ երգի մեծերին, իսկ հաղորդման ավարտին ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Գարիկին նկարահանումներ իրականացնելու համար։ Եթե հանգստյան վայր, ապա միայն ու միայն Գարիկի մոտ։ Կհանդիպենք։ Palm Springs-ի հարևանությամբ գտնվող այս շքեղ առանձնատները նախատեսված են նրանց համար, ովքեր գնահատում են լիարժեք հանգիստը։ Առանձնատներն առանձնանում են նորավոճ դիզայնով, հարմարավետությամբ, մաքրությամբ և կոմֆորտով։
Գարիկի մոտ ստեղծված են հանգստի համար նախատեսված լիարժեք պայմաններ, նույնիսկ ամենաբծախնդիր մարդկանց համար։ Վայելեք հանգիստ ընկերներով կամ ընտանիքի անդամներով բնության գրկում անմիջապես լճի ափին։ Ցանկության դեպքում կարող եք զբոսնել նաև նավով։ Ձեր տրամադրության տակ են բացօթյա կինոթատրոնը, լողավազաններն ու ջագուզիները, ինչպես նաև մաղալներն ու խոհանոցային բոլոր պարագաները։ Հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատները նախատեսված են մինչև 20 հոգու համար։ Շոփինգի սիրահարները մոտակայքում կգտնեն լավագույն աուտլետները։ Ինդիո քաղաքից Գարիկի մոտ առանձնատներից ոչ շատ հեռու գտնվում են նաև կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն և միայն Գարիկի մոտ։